Ամերիկաբնակ հաղորդավարներ Մհեր Բաղդասարյանը եւ Արաղ Ղազարյանը օցի լեզու հաղորդաշարի ընթացքում մատադարձել են երգիչ դերասան Սարգես Աբրահամյանին։ Ըստ նրան Սարգես Աբրահամյանի «Հեչել-հեչել» երգը գողացված է ադրբեջանցի երգչուհի Ռոյայի «Բելկեդե» երգից, որը հրապարակվել է YouTube-ում 7 տարի առաջ։ Իսկ Սարգես Աբրահամյանի գործը հրապարակվել է 2 տարի առաջ, այն ունի 2 միլիոն դիտում։ Արմուն Լատվականը թեմայի շուրջ զրուցել է Սարգես Աբրահամյանի պրոդյուսեր Հարությունի հետ, ով մեր է զրույցում ասել է. «Աղմուկ բարձրացած երգի երաժշտության հեղինակը մի մարդ է եղել, իսկ խոսքերի հեղինակը այլ. Սարգես ընդհանրապես այս երգի խոսքերի վրա չի աշխատել, ինքը չի երգել, մենք երկուսն էլ գնել ենք ու իրականում այդ ժամանակ ուղղակի չէինք կարող կռահել, որ երաժշտությունը նման է ադրբեջանական ինչ-որ երգի. Մենք արդեն խոսել ենք երաժշտության հեղինակի հետ, հիմա ճիշտ չեմ համարում ոչ այդ անձի անունը տալ և ոչ էլ ասել, թե ինչ խոսակցություն է եղել, բայց ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք. Ուզում եմ ասել, որ մեր իրականության մեջ ցավոք սրտից շատ-շատ են նման դեպքերը, երբ մեր հայ շոու բիզնեսի ներկայացուցիչները երգում են թուրքական, ադրբեջանական, արաբական մոտիվներով երգեր, կամ շատ դեպքերում լինում են երաժշտության գողություն, մենք դա ճիշտ չենք համարում, բայց ոչ մեկ ապահովագրված չեն նման դեպքերից, որովհետև մեծ մասամբ բոլոր երգերը արդեն կարող են նման լինել ինչ-որ մի ուրիշ ազգի երգերի, մեկը շատ, մեկը քիչ։ Իմ նախաձեռնությամբ ես շատ ջեմ եմ դրական հեռախոսադրություն ունեցել Արայի հետ պատմել երգի ստեղծման պատմությունը, ապա հեռացրել ենք երգը YouTube-ից, որն ուներ 2 միլիոն դիտում։ Ինչպես մեր զրուցակիցն է ասում, շատ շուտով Սարգես Աբրահամյանը պատրաստվում է թողարկել նոր երգ, ռոմանս ոճում։